Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Հարց համար 35. Հայաստանի Հանրապետության կառավարության 2024 թվականի օգոստոսի 1-ի համար 1176 Լ որոշման մեջ լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին հարցը։ Զեկուցող՝ էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյան։ Համեցեք, պարոն Պապոյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ։ Դեռևս 2023 թվականի դեկտեմբերին Հանրապետության վարչապետը էկոնոմիկայի նախարարությանը հանձնարարական է տվել, որպեսզի մեր սպառողներին, մեր բնակչությանը որակյալ և անվտանգ մսամթերք մատակարարելու համար ապահովել այնպիսի իրավիճակ, երբ և այնպես կազմակերպել, որպեսզի խրախուսվի սպանդանոցային սպանդը և մեր բնակչությունը, ֆերմերային տնտեսությունները, գյուղաբնակ մեր քաղաքացիները, որոնք որ զբաղվում են անասնապահությամբ, անասունների սպանդը իրականացնեն սպանդանոցների միջոցով։ Եվ այստեղ հանձնարարականի էությունն այն էր, որ ոչ միայն կոնկրետ գործողություններ դրա միջոցով արվեն, այլ նաև մշակվեն մոտիվացիոն մեխանիզմներ և սպանդանոցային տնտեսությունների համար, և բնակչության համար, ֆերմերների համար, որպեսզի իրենք կարողանան դա կազմակերպել։ Նշեմ, որ հանձնարարականի կատարում ապահովելու համար ուսումնասիրվել է միջազգային փորձը և նաև այցելություն է կատարվել գործընկերների հետ Ավստրիա, և ավստրիական փորձն է ուսումնասիրվել, մասնավորապես 90-ականների սկզբի ավստրիական փորձը, և այդ փորձը բերել ենք և տեղայնացրել ենք Հայաստանում։ Իրենք նույնպես, ավստրիացիները նույնպես այս նույն պրոբլեմը ունեցել են, երբ որ անցել են սպանդանոցային մորթին, այսինքն առանց լրացուցիչ մոտիվացիոն համակարգի խնդիրը տեղից շատ դանդաղ է առաջ գնացել և այնուամենայնիվ բավականին երկար ժամանակ դեռևս այնտեղ էլ մորթը չի իրականացվել սպանդանոցային եղանակով և տարբեր գործիքներ։ Պապան, կներեք էլի, ընդհատել, ամբողջ դահլիճը ժպտում ա, որովհետև բոլորս հիշել ենք «մենք ենք» և Ավստրիան արտահայտությունը, և դրա համար եմ բոլորը ժպտում, այլ բան չմտածեք։ Այստեղ էլ էինք նույնը փաստորեն։